Մոսկվա արևմուտք միջուկային արճակատմանը մեկ քայլ է պակասում։ Ռուսաստանի նախագահը հայտարարել է միջուկային դոկտրինում փոփոխություններ իրականացնելու և պատասխան հարված հասցնելու հիմքերն ընդլայնելու մասին։ Վլադիմիր Պուտինն առաջին անգամ միջուկային սպառազինության զսպման հարցերով անվտանգության խորհրդի նիստը հրապարակավ է անցկացրել։ Կրեմլի ղեկավարը հստակեցրել է, դոկտրինում պաշտոնապես որոշված է Ռուսաստանի միջուկային ռազմավարությունը, ներկայացված են զենքի օգտագործման հիմնարար սկզբունքները։ Միջուկային զենքի կիրառումը երկրի ինքնիշխանությունը պաշտպանելու ծայրահեղ միջոց է։ Մենք մշտապես խիստ պատասխանատվությամբ ենք մոտենում միջուկային զենքի հարցերին։ Քաջ գիտակցելով, թե ինչ ահռելի հզորություն ունի այդ զենքը, ձգտել ենք թույլ չտալ այդ տեսակի զենքի և դրա բաղադրիչների սողալը։ Ռուսաստանը կարող է քննարկել միջուկային զենքի կիրառման հնարավորությունը, երբ ստանա հուսալի տվյալներ օդատիեզերական զենքերի զանգվածային արձակման ու իր պետական սահմանահատելու մասին։ Մենք մեզ իրավունք ենք վերապահում միջուկային զենք օգտագործել Ռուսաստանի նաև Բելարուսի դեմ ագրեսիայի դեպքում որպես միութենական պետության մասնակից։ Բելարուսի նախագահի հետ բոլոր այս հարցերը համաձայնեցված են։ Այդ թվում, եթե հակառակորդն օգտագործելով սովորական սպառազինություն ստեղծի կրիտիկական սպառնալիք մեր ինքնիշխանության համար։ Ատոմային արսենալը բացելու հավանականության մասին Պուտինի հայտարարությունները հնչում են այն բուռն քննարկումների ֆոնին, որ արևմուտքը կարող է կանաչ լույս վառել Ուկրաինայի առջև Ռուսաստանի դեմ հեռահար սպառազինություն կիրառելու հարցում։ Կրեմլի ղեկավարն ավելի վաղ խոստացել էր կոշտ արձագանքել նման որոշմանը։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի հեղինակավոր հարթակը կատարյալ հնարավորություն էր Ուկրաինայի նախագահի համար Ռուսաստանին պարենային ու էներգետիկ կահավեճության մեջ մեղադրելու համար։ Զելենսկին ասել է, որ Ռուսաստանը ոչ միայն սպառնալիք է Ուկրաինայի ժողովրդի, այլև ամբողջ աշխարհի համար։ Each decade Russia starts a new war. Ամեն տասնամյակը մեկ Ռուսաստանը նոր պատերազմ է սկսում։ Ռուսաստանն օկուպացրել է Մոլդովայի ու Վրաստանի որոշ տարածքներ, Սիրիան ավերակների է վերածել։ Եվ եթե Ռուսաստանը չլիներ, քիմիական զենքը երբեք չէր կիրառվի Սիրիայում։ Ռուսաստանը գրեթե կուլ է տվել Բելարուսը, ակնհայտ սպառնում է Ղազախստանին ու Բալթյան երկրներին։ Նրա նպատակն է մեր հողը, մեր ժողովրդին, մեր կյանքերն ու ռեսուրսները որպես զենք օգտագործելը ձեր դեմ։ Ուկրաինայի նախագահը հուսով է, որ մի օր ՄԱԿ-ի կանոնակարգը կօգնի դադարեցնել պատերազմը, դրա համար քայլեր են պետք, ասել է Զելենսկին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում։ Մի օր այս դահլիճում հստակ կհայտարարվի, որ Ուկրաինայի դեմ Ռուսաստանի պատերազմը ոչ թե սառեցվել կամ մոռացվել, այլ ավարտվել է։ Սակայն մինչև այդ ուկրաինացիները զոհվում ու վիրավորվում են ամենօրյա ռեժիմով։ Ռուսաստանն ամեն օր ռմբակոծում է քաղաքացիական ենթակառուցվածքները, նույնիսկ սովորական հացի գործարանը։ Ինչն է Պուտինին սպառնում այդ գործարանից, նա պատասխան չունի։ Ռուսաստանին միայն ուժով կարելի է ստիպել դադարեցնել պատերազմը։ Արևմուտքնի դեմս Մեծ Բրիտանիայի ՄԱԿ-ի բարձր հարթակից կոչ է անում պատասխանատվության ենթարկել Ռուսաստանին կազմակերպության կանոնակարգի կոպտագույն խախտման համար։ Սա սերունդների պատմության ընթացքում ՄԱԿ-ի կանոնադրության երբևէ գրանցված ամենակոպիտ խախտումն է, որն իրականացրել է այս խորհրդի մշտական անդամներից մեկը։ Ռուսաստանի ներխուժումն Ուկրաինա անօրինական է։ Այն սպառնում է համաշխարհային անվտանգությանը, պատճառելով մարդկային տառապանք։ Հետաքրքիր է, ինչ խղճ ով է Ռուսաստանը ներկա այս շենքում։ Անվտանգության խորհրդում Ռուսաստանի դեսպանը հեգնում է բրիտանացի պաշտոնյային, ընդգծելով, թե իմպերիալիզմի դասեր տվող երկրից են նման հայտարարություններ լսում։ Գազայի և Ուկրաինայի հակամարտությունների միջև զուգահեռներ անցկացնելով Նեբենզյան տարակուսել է, թե ինչու ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդն արդեն մեկ տարի է չի կարողանում կանգնեցնել Գազայի պատերազմը։ Ըստ ռուս դիվանագետի, պատճառն ակնհայտ է։ Անվտանգության խորհրդի արևմտյան անդամները նախապես ամրագրել էին այս դահլիճը հենց Ուկրաինայի ժամկետանց նախագահի PR բենեֆիսի համար։ ՄԱԿ-ում Ռուսաստանի ներկայացուցչի պնդմամբ, եթե Արևմուտքը Միացյալ Նահանգների գլխավորությամբ թույլ չտա խաղաղ ճանապարհով ազատվել Կիևյան ռեժիմից, Ռուսաստանը շարունակելու է Ուկրաինայում ռազմական հատուկ գործողությունը։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։